Viva Robert. Ամենահագեցված սպորտային կայքերից մեկը ԱՊՀ տարածքում։ Ամսական 8000 live խաղ, տարեկան 20000-ից ավելի տեսահեռարձակում։ Հաճախորդների սպասարկում 11 լեզուներով 24 ժամ 7 օր։ Տարեկան 18000 ուղիղ հեռարձակում ձիաշավներից։ Live Match Center. Ամբողջական տեղեկատվություն ֆուտբոլային 40 առաջնությունների վերաբերյալ, սկսած թիմերի կազմերից մինչև եղանակը մարզադաշտում։ Ուշադիր, կայքը հասանելի է նաև հեռախոսով։ Այս ամենին գումարեք վճարային ճկուն համակարգը եւ ասեք Vivaro. Խաղացեք հաճույքի համար.